Ողջույն սիրելիներս, ուրախ եմ ձեզ տեսնել հայկական խոհանոց ալիքում։ Ձեզ ուրախ ժպիտներով լի օր եմ մաղթում և առաջարկում եմ միասին պատրաստենք մեղրով տորտ առանց մեղր։ Ստացվում է նրբահամ, փափուկ, անուշաբույր, 4 շերտ ունեցող մեղրով տորտ եփովի կրեմով։ Սա հրաշալի տարբերակ է, եթե ցանկանում եք պատրաստել մեղրով տորտ, իսկ ձեռքի տակ բնական մեղր չկա։ Կպատրաստենք արհեստական մեղր, որի ամբողջական բաղադրատոմսը կգտնեք այս տեսանյութում։ Պատրաստվում է հեշտ մատչելի տարբերակով և ստացվում է բոլորի մոտ առանց բացառության։ Դե ինչ, սկսենք պատրաստել։ Նախ պատրաստենք արհեստական մեղրը, որի համար մեզ անհրաժեշտ է 250 գ շաքարավազ, 70 մլ ջուր, ինչպես նաև կես թեյի գդալ կիտրոնի աղ։ Մի լավ խառնում ենք և դնում ենք ցածր կրակի վրա, պետք է եփենք այնքան, մինչև զանգվածը խտանա և ստանա մեղրի երանգ։ Եթե ձեռքի տակ կա բնական մեղր, շատ ավելի լավ, այս գործողությունը պարզապես բաց ենք թողնում։ Վերցնում ենք 3 ճաշի գդալ մեղր և պատրաստում ենք նույն եղանակով։ Կիտրոնի աղ ավելացնում ենք այն բանի համար, որպեսզի զանգվածը չշաքարակալի։ Երբ կաթիլը ծոր է տալիս, դա նշանակում է, որ արհեստական մեղրը գրեթե պատրաստ է։ Եփում ենք ևս 3-ից 4 րոպե, մինչև ստանանք ցանկալի երանգ։ Սիրելիներս, եթե նոր եք միացել հայկական խոհանոց ալիքին, խնդրում եմ բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակը։ Հայկական խոհանոց ալիքում կգտնեք շատ համեղ, հետաքրքիր բաղադրատոմսեր։ Արդեն ստացել ենք ցանկալի երանգ, վերցնում ենք կրակից և դնում ենք գոլորշու վրա։ Չանհանգստանաք, որ արհեստական մեղր պատրաստելիս օգտագործել ենք կիտրոնի աղ, դրանից մեր պատրաստած խմորեղենը թթվաշհամ չի ունենա։ Գոլորշու վրա դնելուց հետո ավելացնում ենք 70 մլ բուսայուղ և 50 գ սերուցքային կարագ։ Սիրելիներս, մեղրով տորտի պատրաստման մի շարք հրաշալի բաղադրատոմսեր կթողնեմ նկարագրությունների բաժնում, կարող եք դիտել և ընտրել ձեզ ավելի հարմար տարբերակը։ Այս բաղադրատոմսով այնքան փափուկ, էլաստիկ և ենթարկվող խմոր է ստացվում, որ ինչքան էլ որ շերտերը բարակ ենք բացում, դրանք շատ լավ բարձրանում են։ Ստացվում է բավականին բարձր 30-40 սմ կողմերով նրբահամ խմորեղեն։ Այստեղ ավելացնում ենք 1 բաժակ շաքարավազ և 1,5 թեյի գդալ սոդա և անընդհատ խառնում ենք, զանգվածը պետք է անմիջապես փրփրի։ Ինչպես նշեցի, արհեստական մեղր պատրաստելու փոխարեն կարելի է վերցնել 3 լիքը ճաշի գդալ մեղր և պատրաստել նույնությամբ։ Հարում ենք 4 խոշոր ձու և անընդհատ խառնելով բարակ շիթով ավելացնում ենք մեղրով զանգվածի վրա։ Եթե հավկիթները մանր են, կարող եք վերցնել 5 հատ։ Ալուրը պետք է ավելացնենք 2 փուլով։ 170 գ ալուր ավելացնում ենք, երբ թասը դեռևս գոլորշու վրա է, և անընդհատ խառնում ենք։ Ալուրը պարտադիր մաղում ենք, որպեսզի այն հագեցնենք թթվածնով, այդպես մեղրով խմորեղենի շերտերը ստացվում են բարձր և ծակոտկեն։ Թասը գոլորշու վրա թողնում ենք ևս 2-ից 3 րոպե, պետք է ստանանք այսպիսի գեղեցիկ կարամելային երանգ։ Գոլորշու վրայից վերցնելուց հետո թողնում ենք զանգվածը հովանա մոտ 5 րոպե, այնուհետև ավելացնում ենք մնացած ալյուրը։ Տաք զանգվածը ավելի շատ ալյուր է կլանում, այդ պատճառով ամբողջը միանգամից չենք ավելացնում։ Կախված հավկիթների մեծությունից, ալյուրի որակից կարող է օգտագործվել 500-ից 550 գ ալյուր։ Պետք է ստանանք ձեռքերին չկպչող փափուկ խմոր, որի հետ շատ հեշտ է աշխատել։ Եթե ձեր տապակի չափը փոքր է, կարող եք խմորը բաժանել 5-6 մասի։ Իմ տապակը բավականին մեծ է, 30-40 սմ է, ես խմորը բաժանում եմ 4 գնդերի։ Որքան էլ որ շերտերը բարակ բացեք, դրանք ընտիր բարձրանում են։
Խմորը գնդելուց հետո ծածկում ենք և թողնում ենք հանգստանա 10-ից 15 րոպե, այդ ընթացքում կպատրաստենք եփովի կրեմը։ Եփովի կրեմը պետք է պատրաստենք առանց ձվի, այն իդեալական է այս խմորեղենի համար։ 1 բաժակ շաքարավազի վրա ավելացնում ենք 4 ճաշի գթալ ալուր և 1 թեյի գթալ վանիլային շաքարավազ և այս ամենը մի լավ խառնում ենք։ Եթե եփովի կրեմը պատրաստեք այս հերթականությամբ, երբեք գնդիկներ չեն առաջանա։ Ավելացնում ենք կաթը, խառնում ենք և կաթսան դնում ենք ցածր կրակի վրա, անընդհատ խառնում ենք, մինչև զանգվածը խտանա։ Գազօջախից հեռու չեն գնում, քանի որ եփովի կրեմը շատ հեշտ կարելի է այրել։ Եփովի կրեմը լցնում ենք մեկ այլ տարայի մեջ, ծածկում ենք և թողնում ենք սառի։ Մեզ անհրաժեշտ է 300 գրամ սերուցքային փափուկ կարագ, որը հարում ենք այնքան, մինչև զանգվածը փրփրի և սպիտակի, այնուհետև գթալ ավելացնում ենք մեր պատրաստած եփովի կրեմը։ Պետք է ստանանք թեթև ճերմակ կրեմ։ Սիրելիներս, այս բաղադրատոմսով մեղրով թխված պատրաստելուց հետո խնդրում եմ մեկնաբանությունների բաժնում կիսվեք ձեր կարծիքներով, թե ձեզ մոտ ինչպես ստացվեց։ Խմորը արդեն հանգստացել է, շատ բարակ կրկնակում ենք, թխում ենք նախապես 180 աշճան տաքացված ջեռոցում, մինչև պատրաստ լինելը։ Շերտերը թխվում են արագ 5-ից 7 րոպեի ընթացքում։ Տեսեք որքան բարակ եմ բացել, գորգի նախշերը շատ ակնհայտ ձևով երևում են։ Թիակի օգնությամբ շատ հեշտությամբ տեղափոխում ենք ջեռոցի տապակի վրա և թխում ենք։ 20 րոպե և շերտերը պատրաստ են, մնում է միայն ձևավորենք խմորեղենը։ Շերտերի ավելորդ մասերը կտրում ենք, դրանք առանձին կթխենք փշրանք պատրաստելու համար։ Ձևավորում ենք շերտ-կրեմ-շերտ հերթականությամբ, վերջում ավելացնում ենք փշրանքը։ Ինչպես տեսնում եք, պատրաստման մեջ բարդ բան չկա։ Վերջում ստանում ենք նրբահամ, բերանում հալվող, շքեղ տեսք ունեցող խմորեղեն։ Թողնում ենք թխվածքը հանգստանա առնվազն 1 ժամ, այնուհետև կտրում ենք։ 1 գավաթ սուրճ կամ թեյ ենք պատրաստում և անուշ ենք անում հաճելի մարդկանց հետ։ Դե ինչ սիրելիներս, այսօր էլ առանց մեղրի, մեղրով խմորեղենի նման հրաշալի բաղադրատոմս, դուք էլ փորձեք պատրաստել այս տարբերակով, սնվեք առողջ և եղեք օրհնված։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։